Պարոն Խալացյան, դեֆակտո իշխանությունները հայտարարում են, որ իրենք կարող են պահել իրենց սահմանները առանց ռուս սահմանապահների զվարթնոցի օթանավակայանում, և Ալեն Սիմոնյանը ասում է, եթե թուրքերը հարձակվեն, ես չեմ կարծում, որ ռուսները մեզ կկարողանան պաշտպանել։ Ռուսական կողմի արձագանքը ինչպիսին կլինի և ինչ հետևանքներ կունենա մեզ համար այս հայտարարությունները։ Ունենք մենք արդեն տեսանք հենց կոնկրետ Ալեն Սիմոնյանի խոսքերին չէ, բայց ընդհանրապես երեք Լավրովի խոսքերը, որոնք վկայմնի ամասին, որ Մոսկվայում գտնում, որ արդեն բացահայտ գնում են խզելու դաշնակցային հարաբերությունները Հայաստանի իշխանությունների, և փաստացի ամբողջ մեղքը հետագա զարգացումի համար Մոսկվան փորձելու է դնել Հայաստանի իշխանությունների վրա, ինչ կապված է սահմանապահները կպաշտպանեն, թե չեն սահմանի, ցավոք սրտի մենք տեսնում ենք նույնիսկ Հայաստանի զինված ուժերը, այս որոնք ենթարկվում են ներկայիս իշխանություններին, չեն ապահովում երկրի պաշտպանությունը, մենք տեսնում ենք այդ Տավուշի գյուղերի տարածքի անձնումը, դա ինչպիսի վտանգավոր հետևանքներ կարող ունենալ, խոսքը ոչ միայն որոշ տարածքների կամ գյուղերի հանձնումը, խոսքը գնա մասին, որ ամբողջությամբ փլուզվելու է պաշտպանական գիծը, էներգետիկ խնդիրներ կարող են լինել, կոմունիկացիոն խնդիրների մասին շատ են խոսել, բայց մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունը նույնիսկ վստահ չլինելով, որ դա կօգնի խուսափել պատերազմից, առաջ են տանում այդ գիծը, ու ցավոք սրտի արդեն պետք է խոսենք դրա մասին, որ այս իշխանություններից որևէ բան ակնկալել, որ կպաշտպանեն Հայաստանի հայ ժողովրդի շահերը, պետք չէ սպասել, ինձ կարծիքով պետք է արդեն դիմել այն մարդկանց, ովքեր պետք է կատարեն այս իշխանության հրամաններ, որ հասկանան, որ այսպիսի հրամաններ, օրինակ, եթե վերցնենք զինվորականներին կամ այլ կառույցների ղեկավարներ, եթե ապօրինի, որտեղ իմ կարծիքով, երբ որ դու հանձնում ես Հայաստանի տարածքները, առանց դելիմիտացիա, դեմարկացիա և այլն, առանց բոլոր օրենսդական նորմերը պահպանելու, միայն թե իբր խուսափես պատերազմից, ապա այդ մարդիկ պետք է հասկանան, որ ուշ թե շուտ Հայաստանում իշխանափոխություն է տեղի ունենալու, և արդեն չեն կարողանալու բացատրեն իրենց քայլեր, որ մենք կատարում ենք հրամանները։ Ամեն մեկը պետք է հասկանան, որ ուշ թե շուտ բոլորը պատասխանելու են օրենքի առջև, իրենց կատարած քայլերի համար, որտեվ ինչ եմ դասում, որտեվ ես արդեն չեմ ակնկալում, որ Հայաստանի այս իշխանությունները պաշտպանելու են Հայաստանի Հանրապետության թե սահմանները, թե շահերը, որտեվ միայն, գիտեք ինչ, մարդիկ Ադրբեջանից ավելի տենց ուժեղ են բացատում, թե ինչու պետք է Ադրբեջանի տարածքը մեծանա և ինչու մեր տարածքը պետք է փոքրանա, ուզ դա զարմանել է բանը։ Ու գիտեք ինչ, ինձ թվում է գլխավոր նպատակ իշխանության պահպանումն է, ես շատ եմ նմանացնում, մի քիչ կոպիտ կարող եմ հնչի, գիտեք ինչ, խաղամոլը, որը կազինոյում ամեն ինչ կրվել է, բայց հույս ունի, որ հաջորդ ունակ խաղադրույքը նրան կօգնի հետ բերել կրվածը, բայց չի հասկանում, որ գոնե ժամանակն է կանգնել, հիմա Հայաստանի իշխանությունները 20 թվականից հետո Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ խաղադրույքը դրել է նրա վրա, որ այսպիսի խաղության դարաշրջան, որը այս չդառնալու խաղության դարաշրջան արդեն ձևափոխվեց խաղության խաչմերուկ, այսպես կոչված, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանին և իրեն աջակցող Թուրքիան խաղություն պետք չէ, նրանց պետք է ամբողջական չեզոքացումը հայկական գործոնի տարածաշրջանում, բայց քանի որ ներկայիս իշխանությունները իրենց վերարտադրությունը այս դրա վրա էին հիմքը դրել, իրենց շատ դժվար է հասկանալ, որ չէ, ձախողվել է այդ քաղաքականությունը, կամ պետք է նոր քաղաքացիություն, բայց հասկանում ենք, որ այս իշխանության, որոնք նախկինում տենց իբր կոշտ քաղաքականությամբ աջակցեցին Ադրբեջանը, որ Ադրբեջանը պատրվակ ունենա պատերազմի և այլն, ու միջազգային հանրություն ընկալի, իսկ հիմա ձախողեցին նաև խաղաղության քաղաքականությունը, իրենք չեն կարողանալու նոր ավելի էֆեկտիվ քաղաքականություն վարել և ապահովագրել Հայաստանին այդ նոր ագրեսիայից պատերազմից։ Բայց ցավոք սրտի եմ ասում, Հայաստանի իշխանությունները դա չեն ուզում հասկանան և փորձում են ամեն ինչ դնել ցանկացած դժման գնալու, գիտեք ինչ, այսպեսի հույսով, որ կարող է այս անգամ գոնե բավարարվի Ադրբեջանը, բայց դա բայց բավարարում չունելու։ Նու փաստացի կարելի ասել, եթե ժամանակին բանակցությունները գնում էին Վանի սկզբունքով տարածքները կարգավիճ չգնեմ, հիշում եք Արցախի, հիմա փաստացի Հայաստանի Նիկոլ Փաշինյանը բերել է բանակցությունների մի կարգախոսի, խաղաղություն, ժամանակավոր խաղաղություն, նույնիսկ ոչ թե խաղաղություն, այլ ժամանակավոր խաղաղություն տարածքների դիմաց, հանձնելով տարածքներ, գոնե որոշ մի քանի ամիս բավարարել Ադրբեջանը։